Շարունակեք։ Ներեցեք, պատասխանեմ, շնորհակալություն։ Ուրեմն մեկ ընդմիշտ այս հարցը փակելու համար, այս վակխանալիա, այս տերմինոլոգիան, այս կեղտոտ, որ օգտագործում է անընդհատ։ Խոսքը, ուրեմն, Միխայիլ Խադորկովսկու, մեկ էլ արհեստական բանականությամբ ստեղծված կասկածելի ծագման աղբյուրների կայքերի մասին է։ Մեկ, որի համար հələ պատասխան են տալու այս տարածողները, եւ երկրորդը, վակխանալիա, իշխանական վակխանալիայի մեջ եղած կուսակցությունը իրավունք չունի մեղադրել մեկի, ով երբեք ընտրական պրոցեսի էլ հիմա այո, արդարությունը գալիս է մեր երկրում վերականգնելու ու մյուս անգամ չփորձեք ինձ ասել սուտ է խոսում։ Ընդհատեք այս մարդուն, ընդհատեք այս մարդուն, կանոնները պահեք։ Այլ արտահայտվողներ կան, պարոնայք։ Այո, եւ փաստն այն է, որ հաց բերողի հետ կապված կեղծ փորձաքննություն է արվել եւ դրա հետ կապված քրեական գործ եւ դատավարություն կա, եւ նշված անձը այդ ժամանակաշրջանում եղել է արդարադատության նախարարի տեղակալ, նախարարի տեղակալ, որը պատասխանատու է այդ թվում, որը պատասխանատու է այդ թվում փորձաքննությունների համար եւ եղել է մարդու իրավունքների պաշտպան եւ հետեւողական չի եղել։ Այս նույն մարդը կեղծ տեղեկություն է տարածել, թե Ադրբեջանում ադրբեջանցիների վերադարձի համար ID քարտեր են բաժանում։ Այս նույն մարդն է բաժանել եւ պարզ է, որ քաղաքացիական հասարակության բացահայտումներին, որ ավելի քան տասնյակ, թիվը չեմ հիշում, գրասենյակներ ըստ էության ստվերային ֆինանսավորման արդյունքում է, եւ այսօր էլ բացահայտվել է, թե ինչպես են օտար երկրում ասում, որ իրեն պահում են որպես երրորդ երկրի եվրոպամետ թեկնածու։ Այդ ամեն ինչին չի պարզաբանել, հասկանալի է, արձագանքեք։ Կեղծիքների տարածման առանցքային աղբյուրը Հայաստանի Հանրապետության։ Նախ ես գիտեի, որ ակնկալում էի, որ այսպես լարված է լինելու, ես Վարերյանա եմ Եկեք հանգստացնող։ Չեղավ, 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 պարոն Ցացոյան։ Մի րոպե, մի րոպե, այստեղ մի հատ հարց է, հարց է առաջանում։ Նախ պարոն Փաշինյան, ձեռը մյուս անգամ, ձեռքը մյուս անգամ իմ վրա այդպես կարամ տամ, որ Վալերյան։ Վերջացրեք, պարոն Ցացոյան։ Չեղավ, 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 չեղավ։ Ձեռքը ձերի մյուս անգամ իմ վրա այդպես չտնկեք։ Հիմա դուք մատուն վրա եք։ Դուք էլ եք ձեռքով խոսում։ Շատ լավ, հիմա ես, ներեցեք, հիմա ես թույլ տվեք, խնդրում եմ, Հանգիստ Վալերյան, շատ լավ։ Վերջ, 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 պարոն Փաշինյան։ Պարոն Փաշինյան, վերջ։ Մի րոպե, Տվեք այդ Վալերիական ես Շատ լավ։ Հիմա թույլ տվեք ես անդրադառնամ։ Ինձ մոտ Տվեք ես խմեմ։ Թույլ տվեք ես անդրադառնամ, մի րոպե։ Առաջինը, այդ կեղծ աղբյուրներից որ տարածվում է ինֆորմացիան, ուրեմն հələ տարածողները ենթարկվելու են պատասխանատվության, այդ տարածողը հենց ՔՊ-ի նույն անդամը իմ համար, երկրորդը, ես Արտուր Սարգսյանի ժամանակ ոչ եղել եմ արդարության նախարարի տեղակալ եւ այո, ես ամեն ինչ արել եմ, դուք եք հիշում, դուք շատ լավ հիշեք, դիտավորյալ մոռացության եք տալիս, ոնց էիք ինձ զանգում, խնդրում, երբ մենք ամեն օր գնում էինք ինֆորմացիա բերել, իրավունքները պաշտպանելու, ինչ ինֆորմացիա տանք, որ դուք հայտարարություններ անեք ձեր համար։ Իսկ ես բացարձակ ամեն ինչ արել եմ, բացարձակ ամեն ինչ արել եմ դրա մասին։ Պարոնայք, մի գորգռացեք, չի լսվում։ Պարոն Թաթյան, հասկացանք։ Նարեկ Կարապետյան, խնդրեմ։ Բայց ես, բայց ինձ Հետո ձեզ, ինքն էլ վաղուց։ Էլի կավելացնենք ժամանակ, որովհետև ձեռքերը շատ։